Հանգիստալայն համով ջուր պատմական աղբյուրից։ Ես մեկ ուզում թե հանգիստ ապրել։ Հարգելի հայրենակիցներ, ահա այս հարցն է, այս հորինվածքն է, այս արհեստական եւ մտածածին իրողությունն է, որ ձեզ ուզում են մատուցել, այս անանհրաժեշտ եւ որևէ կերպ այս պահին նման խնդրի առաջ չկանգնած իրականությունը։ Եվ խնդիրը գիտեք որն է, որ սրա փոխարեն կան իհարկե հարյուրավոր այլ հարցեր։ Օրինակ 30-ամյա մինչև իշխանազավթում իրականացրած Հայաստանում, հաղթած Հայաստանում կային էլի շատ բարդ հարցեր կային, եւ այդ բարդ հարցերից մեկն օրինակ այն էր, թե ինչպես պիտի լուծվի Արցախյան հիմնախնդիրը եւ վերջնական ինչ հանգուցալուծման պիտի գա։ Բայց կասկածից, համոզմունքից վեր էր այն փաստը, որ Արցախը կա, Արցախը հայկական է, Արցախը ամուր է, Արցախը անկախ է եւ Արցախն արդեն իսկ ինքնորոշված էր։ Բայց այս ամենը շրջելու, փոխելու, գլխիվայր այս իրականությունը շուռ տալու համար հայտնվեցին իշխանազավթները։ Այս մարդիկ դիտավորությամբ շուռ տվեցին ամեն ինչ, շուռ տվեցին հազարավոր զոհերով, հայրենիքի կորուստով, Հայաստանի ներխուժումը թույլատրելով, անդադար զիջումների գնալով, որոնց վերջը չի էլ երևում, որտեվ նպատակ իրականում մեկն էր։ Գիտեք, դրանից հետո անդադար գտնվում են մեղավորներ, հա, մեկ աշխարհն է մեղավոր, մեկ դաշնակիցներն են ինչ-որ մեղավոր, հետո Հայաստանի քաղաքացիներս ենք մեղավոր, հետո պարզվեց զինվորի ծնողն է մեղավոր, հիմա մի նոր թար մեղավոր է գտնվել, ցուլն է մեղավոր, այո, չզարմանաք, ցուլը մեղավոր է, եւ եթե 2018-ին մենք բախվեցինք սևերի սպիտակների բաժանմանը, այդ ատելության արհեստական ստեղծված մթնոլորտին, եթե 18 թվականին հայոց հաղթանակած պետականությունը եւ այդ զարթոնքը դագաղների մեջ թաղելն էր, հիմա ապա արդեն ցուլին կարմիր գույնը միայն դուրս չի գալիս։ Միգուցե սա ծիծաղելի կլիներ, եթե մեր հայրենիքի եւ մեր պետության ճակատագիրը այսքան խեղված չլիներ այս խեղկատակության արդյունքում։ Բայց հարգելի հայրենակիցներ, ոչ գույները, ոչ կենթանիները մեզ խոչընդոտ լինել չեն կարող։ Չի կարող հայկականությունը եւ հայրենիքը լինել խոչընդոտ Հայաստանի զարգացման համար։ Բայց կա մեկ այլ իրականություն։ Հայաստանի, հայրենիքի, Արցախի պետականության համար խոչընդոտ է իշխանությունը զավթածը։ Բանաձևը իրականում մեկն է ու շատ կարճ։ Եթե չլինի Նիկոլը, չի լինի նոր պատերազմ, չի լինի նոր պարտություն, չի լինի նոր զիջում, չի լինի նոր դավաճանություն եւ ընդհակառակը, եթե չլինի Նիկոլը, կլինի Հայաստանի վերականգնում, ոտքի կկանգնի, նորից կապրի։ Եվ ըստ էության, եթե չլինի Նիկոլը, կլինի